Մարդը դեռ չծնված պայքարում է կյանքի համար, իսկ ծնվելուց հետո շարունակում է կյանքի պայքարը իր ընտրած ձևով։ Կյանքի և գոյության պայքարն արդեն 7 շաբաթ շարունակվում է նաև անհայտ հասցեում։ Բնակիչներից յուրաքանչյուրը փորձում է հաղթող ճանաչվել, ցանկացած ձևով խաղից դուրս թողնելով մյուս բնակիչների։ Անհայտասեի բնակիչներն արդեն կիսաեզրափակչում են, իսկ այստեղ ամեն բան կարող է փոխվել ցանկացած պահին։ Ողջույն սիրելի հեռուստադիտող, կրկին եթերում անհայտ հասցե հեռուստանախագիծն է։ Այսօր անհայտ հասցեի բնակիչների 7-րդ շաբաթն է։ Նրանց հանձնարարված էր անտառից սունկ հավաքել, գետից ձուկ բռնել և սպասվել օրվա անակնկալ հյուրին։ Ողջույն։ Սոված եք։ Հիշեցնենք, որ այսօր անհայտ հասցեի բնակիչների հետ հանդիպման 7-րդ նախավերջին շաբաթն է։ Հաջորդ շաբաթ պարզ կդառնա, թե ով է դառնում անհայտ հասցե հեռուստանախագծի այս եթերաշրջանի հաղթողը։ Այս պահին ես պետք է ձեզ ներկայացնեմ մի մարդու, ով այսօր հյուր կլինի անհայտ հասցեում։ Դիմավոր եք Սևակ Հակոբյան։ Սևակ, ողջույն։ Ողջույն, ողջունում եմ բոլորին, բարև ձեզ։ Սևակը ավակ խոհարար է, ինձ կասես այսօր ինչ ենք պատրաստելու։ Պատրաստել ենք իշխան ձկից 4 ուտես։ Հենց նկարահանման տաղավարում, հենց նոր Սևակը ստացավ բարի զանգ, լույս աշխարհ է եկել նրա հաջորդ զավակը, տղա թե աղջիկ։ Աշոտ։ Աշներդ լույս, աշներդ լույս, առուշ բարի լինի։ Այսօր հեռուստանախագծում իրենց պայքարը դեռևս շարունակում են 12 բնակիչ, որոնցից մի քանիսը կրկեն նախագիծը։ Այսօր ևս բնակիչների միջև կանցկացվի վիճակահանություն, սակայն այն նման չի լինելու նախորդներին։ Անիտա, ինչ նորություններ ունենք։ Լավ է։ Իսկ ինչպես է զգում թիմդ։ Դուք ես համարում ես խաղում լիդեր, իսկ ես այո։ Պայմանավորվել եք արդեն։ Ոչ։ Շատ լավ։ Այսօր դուք եք ընտրում ձեր զույգերին, վիճակահանություն չի լինելու։ Ամեն մեկը տնտրեք ձեր զույգին և փորձեք պայքարել և հաղթարել այսօրվա փորձությունը։ Գնաց ձեր ժամանակը։ Այս պահին ես նետում եմ այս 3 գույները, դուք պտտվում եք և ով որ գույնը ընտրում է, նույն գույնի պարանյուղությամբ էլ շարժվում է։ Ընտրեք ձեր գույնը։ Փորձությունն առաջինը կհաղթարեն հետևյալ զույգերը։ Դեղին պարանյուղությամբ կշարժվեն Դավիթը և Աննան։ Կարմիր պարանյուղությունը բաժին ընկավ Գարիկին և Կարինային։ Իսկ կանաչ պարանի մոտ են Արմենը և Ալլան։
Անհայտ հասցե հեռուստանախագծի Կիսա եզրափակիչ փուլի փորձությունը սկսված է։ Մասնակիցները ձեռնաշխտաներով կապվելով պարաններին պետք է հնարավորինս արագ անցնեն պարանի ողջ երկայնքով և հասնելով վերջնակետին գրանցեն իրենց ժամանակը։ Մասնակից զույգերը իրենց հետ պետք է վերցնեն նաև ճանապարհին հանդիպած քարերով ծանր պարկը և սննդով լցված տարան։ Նշենք, որ պարանների երկարությունը 200 մետր է։ Երեք զույգերը շարժվում են առաջ փորձելով հնարավորինս արագ հասնել վերջնակետին։ Գարիկը և Կարինան կարծես թե ճարտարապետորեն առաջ են անցնում մյուսներից, բայց սա դեռ թվում է։ Գարիկը և Կարինան այնքան էին շտապել, որ մոռացել էին իրենց հետ վերցնել քարերի պարկը և սնունդի տարան։ Ուտելիքը բա։ Ուտելիքը։ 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 Նրանք ստիպված են նորից հետ գնալ և գտնելով քարերի պարկն ու սնունդը կրկին վերադառնալ վերջնակետ։ Stop! Ուտելիքը! Կայն, առաջ անցի դու։ Փորձության մեկնարկին պատրաստ են նաև հաջորդ երյակի մասնակիցները։ Կանաչ պարանի ուղությամբ կշարժվեն Ռոման և Նարեկը, Կարմիր պարանի մոտ են Արմանը և Սուսաննան, իսկ դեղին ուղությունը բաժին ընկավ Սարգսին և Անիտային։ Փորձությունը սկսված է։ Հիշեցնենք, որ մասնակից զույգերը ձեռնաշխտայված լինելով պարաններից պետք է շարժվեն առաջ և հասնեն այն կետին, որտեղ կավարտվի 200 մետր ձգվող պարանը։ Նրանք չպետք է մոռանան իրենց հետ վերցնել քարերի պարկը և սնունդը։ Մասնակիցների յուրաքանչյուրը ջանում է կարճ ժամանակահատվածում հաղթարել փորձությունը։ Նրանք գիտակցում են, որ եզրափակչին հասնելու համար մնացել է ընդամենը 1 քայլ։ Արման և Սուսաննա, զույգը վերջնակետում է, մնում է, որ կարողանաք ձեզ ազատել կապանքներից։ Արման, Սուսաննա, ստոպ։
Անիտա, Սարգիս, ստոպ։ Դուք հաղթարեցիք 7-րդ շաբաթվա փորձությունը։ Արման և Սուսաննա, ոտքի։ Դուք առաջին տեղում եք։ Շնորհավորում եմ։ Մի շաբաթ մնացի հետները տերը ջան։ Քանի որ այսօր կիսաեզրափակիչ փուլն է, ուստի այսօր խաղի կանոնները որոշակիորեն փոխվել են։ Ում բաժին կընկնի դատարկ զամբյուղը, զույգը միասին կլքի նախագիծը։ Վատագույն երյակ, Գարիկ Կարինա, 7 րոպե 2 վայրկյան։ Դավիթ Աննա, 4 րոպե։ Ռոմա Նարեկ, 3 րոպե 41 վայրկյան։ Գարիկ և Կարինա, դուք արդեն նախագծում եք։ Հաջորդ քայլը ձերն է։ Եվ այսպես անհայտ հասցե հեռուստանախագծում պայքարը շարունակում են Ռոման և Նարեկը, Նարեկը այս պահին հուզված է, արտասվում է նույնիսկ Դավիթ և Աննա։ Ձեզ հրաժեշտ ենք տալիս։ Սելի հեռուստադիտող դեռևս առջևում գիշերային քվեարկությունն է, ով գիտի թե այնտեղ ինչեր են կատարվելու։ Այսօր անհայտ հասցե հեռուստանախագծի 7-րդ շաբաթն է և իհարկե կիսաեզրափակիչ փուլը։ Ցավայ ու անկեղծ եմ ասում, ուրախ եմ, որ ես անհետ դուրս եմ գալի, որտեվ մտածում եմ, որ այն մեր մասնակիցները, որոնք որ շարունակելու են ցույցը եզրափակչում, ինձանից որ հաստատ ուժեղ են խաղի մեջ, դրա համար անկեղծ եմ ասում, ուրախ եմ ձեր համար ու ուրախ եմ, որ մենք ընկել ենք։ Ակի հուզվում եմ, չգիտեմ էլի, այն որ ամեն ինչ փորձել եմ անեմ։ Ձեզ բոլորիդ հաջողություն, թող որ հաղթի արժանագույնը։ Առաջին օրվանից մարդիկ իրենց քաղաքակիրթ աշխարհը բերում են այստեղ ու այնպես է ստացվում, որ մենք աբորիգեն ենք, իրենք ցիվիլ ինչ-որ անձնավորություններ, ովքեր պատամամբ հայտնվել են այստեղ, այդ ճիշտ չի, կոնկրետ նշվում եմ Հասմիկին։ Ես չեմ նայում ուժեղա թե թույլա։ Ես նայում եմ այն մարդուն, ով ընկերության մեջ չի գտնվում։ Խում են կազմել այսպես ասած, որ մեզանից ինչ-որ մեր դեմ քվեարկեն կամ այսպես ասած մեզ հանեն խաղից։ Նոմը ցանկություն չեմ ունեցել, որ նրանք շարունակեն մեզ հետ խաղը,
միախմբված նրանց քվեարկություն են կարել, որպեսզի դուրս գան։ Քվեարկել եմ այն մարդուկին, ով որ մեր հետ չի եղել։ Սկզբից չսիրեցի Կարեն։ Այս ուղղակի խաղա պրոյեկտը, որին մասնակցում ենք բոլորս, բայց չենք եկել այստեղ ուղղակի նկարվելու, կապիկություն անելու ու տուն գնալու։ Որպես ներկայանալով դերասանուհի իր դռեհի ծիծաղը, դա հաճելի չի։ Չեմ սիրել Նարեին։ Պրոյեկտում ամենաշատը խոսում են այն մարդիկ, ովքեր բացարձակ ոչ մի բան չեն անում։ Ոփոյի բաժակ լվանալու, ամալ լվանալու մասին խոսեմ, բայց եթե հերթը հասնի իրենց, ասի՝ «Օ՜, չէ, ես իմ ծաքսիլիկոն ընդունվիներ չեմ, ես չեմ կարած մուչեմ եւ այլն եւ այլն»։ Պաճառն էլ գիտեմ խի, որտեղ ես ամոն չեմ լվանում, բնականաբար ես չեմ լվանալու։ Ինձ առհասարակ դուրս չի եկել, որ ինքը պրոյեկտում եղել է ու դրա համար բոլորս միահամուռ ձևով քվեարկել ենք իր դեմ, հանել ենք իրան։ Չսիրեցի տղաներից։ Անունը հիմա չեմ հիշում, բայց մենք քվեարկեցինք ինքը դուրս եկավ։ Ուզում եմ խաղալ լիքի Մհերը, քանի որ նա իրեն այսօր շատ վատ պահեց։ Մհեր ջան, վերանայի խնդրում եմ քո վերաբերմունք աղջիկներին, ինչ էլ որ տեղին ունենա, չի կարելի ձեռք բարձրացնել աղջկա վրա։ Ձեր հերոստատիտող լարված է իրավիճակը անհայտ հասցեում։ Բարի քեզ գիշեր։ Բարի քեզ։ Այսօր ևս երկու հոգի լքեցին ձեզ. Աննան եւ Դավիթը։ Ընտրեցի դու Ռոմանը։ Եթե խաղի կանոններ այլ կերպ լինեին, ես կարողանայի ասեմ դուրս գալ։ Ես ինքս ավելի շուտ դուրս կգայի, քան կկագնեի այսպես բարդ ընտրության առաջ։ Ինչևէ, սա խաղի կանոններն են եւ խաղի կանոնները անփոփոխ են։ Պատրաստ եք վերկության։ Այս պահին բոլորս նայում ենք ինձանից ձախ։ Այսօր դուք այնտեղ չեք քվեարկելու։ Նստեք։ Մենք այսօր կատարելու ենք քվեարկություն։ Եվ դա լինելու է բաց քվեարկություն։ Այսօր դուք դեմ առ դեմ պետք է ասեք այն մարդու անունը, ում ուզում եք, որ հեռանա նախագծից։ Պատրաստ եք։ Փորձենք։ Արդեն գիշերվա մեկն է, լարված է իրավիճակը, բաբախում են անհայտ հասեի բնակիչների սրտերը, այսօր նրանք պետք է շատ անկեղծ լինեն, որովհետև նախկին պայմանավորվածությունները այլևս հոդս են ցնդել։ Ռոմա, ում դեմ ես քվեարկում, կարճ և կոնկրետ։ Առանց պատճառաբանությունների։ Չէ, պետք են պատճառաբանություն։ Նարեկ, ինչու։ Ես շատ սիրեցի Նարեկին, ուղղակի խաղում նմանատիպ պայքար կրող մարդկանց հետ լինի ինքը զույգ, ես կարծում եմ… Ռոման քվեարկեց Նարեկ քո դեմ, դու ում դեմ ես քվեարկում։ Նարեկ։ Մինչ Նարեկը մտածում էր, թե ում անունը պետք է բարձրաձայնի, այդ ընթացքում Անիտան, Ալան, Սարգիսը եւ Արմենը ժեստերի լեզվով փորձում էին պայմանավորվել եւ որոշել, թե ում պետք է հեռացնեն նախագծից։ Ում ես ուզում, որ հեռանա ես նախագծից։ Մի փոքր ես մտածեմ։ Ես իրոք հիմա չեմ կարող։ Դու ունես 1 րոպե ժամանակ։ Արման։ Արման։ Այսօր ես մի հատ զույգի սահամբյուղը տալով փրկել եմ, իմ կարծիքով իմ ձայնը որոշ չի լինի, ես էլ ձև եմ մտածել, դարիքին եմ դարիքին։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Մեկ դեմ ձայն ունի Նարեկը և մեկ ձայն Դարիկը։ Համարձակ եղեք, սա խաղ է։ Անիտա, դու ում դեմ ես քվեարկում։ Դարիկի։ Ինչու։ Ես կարծում եմ, որ այսօրվա ընտրությունը ախմեր չէր։ Ինչու։ Դարիկին ամենա ուշն են եկել, ասել։ Այս ժամանակի պայմանով մենք նայում ենք, որ ավելի դանդաղը Դարիկենք են եկել, չեմ աննայինք, բայց զամբյուղը նենց ստացվեց, որ բաժին ընկավ աննայ, այսինքն աննայ դուրս եկա, որը որ մենք գտնում ենք արդյոք։
Եվ դա դարձավ պատճառ, որ դու որոշում կայացնես, որ պետք է նախագծել քի գարիկը։ Իսկ այդ դեպքում ինչու ոչ Կարինան։ Անիտան կարծես մոռացել էր, որ կճուճների փորձության ընթացքում նա իր զույգի Սարգսի հետ ձախողել էր փորձությունը, եւ եթե չլինեին մյուս մասնակիցների բարի դրսևորումները, նրանք վաղուց չէին լինի անհայտ հասցեին։ Ալա Կապեցի ես ամենց դուրս գալուց շատ դուզվեցի ու վերջում ընտրությունը ստացվեց նենց, որ մարդիկ, ովքեր որ խաղում էին, ուզում էին, որ իրանք էլ փորձություն անցնեն, իրանք դուրս մնացին։ Ես էլ եմ Գարիկի դեմ խիտը։ Սարգիս։ Գարիկ։ Կարինա։ Ես ինքս իմ դեմ չեմ կարող։ Արման ջան, եթե դու դա համարում ես սխալ, ի՞նչ ասեմ, լավ ես անում, որ համարում ես։ Չնայած Արմանին չեմ կարա քվեարկեմ հիմա, ինքը հաղթող է ճանաչվել այսօր։ Սակ ջան, քո դեմ։ Նարեկ։ Նարեկն էլ այն օգտին քվեարկել։ Նարեկ։ Ինքը լավ ողմակի մեջ։ Չէ, հարցը ողմակի դեմ չի ու հարցը օգտին չեմ կարելի։ Իրավորան չի կարելի, չի կարելի։ Բայց դուք չեք ձեր։ Չէ, ուղղակի կապը մենք մեր վրա չենք։ Հա, բա կարող ես խոսել։ Մենք մեր վրա չենք դերթում, ուղղակի ֆիլմը չի կարելի։ Խոսողական ասա ողմակ, լավ։ Մենք գայլեր չենք, ուսով մենք դեռ դարերով չենք ապրում, որ ասեն կապի կամ գայլերի ձայներ անեն։ Ում դեմ եք վերարկում նարեկը։ Չեմ ցանկանա շատ ձայները ցուլվեն այս կոմային կո։ Շատ մարդկանց միջև, թերևս ես եկի քիարկեմ ընդեմ Գարիկի։ Արմեն։ Եվս մեկ անգամ Վարդան սա խաղա։ Քիարկում ես Գարիկը։ Եվ Տիկին Սուսաննա։ Մինչ այժմ դուք մեզ մատուցել եք անակնկալներ հանելուկային, իմ պատասխանը նույնպես կլինի հանելուկային, եթե կարելի է։ Իհարկե։ Այն ինչ փտրել եք մինչև այժմ ներսում, դուք կգտնեք նրա տակ։ Եթե կպատասխանեք, ես կասեմ։ Այստեղ թուղթուղի է։ Սիրելի խաղընկերներ, դուք ինձ համար դարձել եք հարազատ զավակներ։ Անհայտ հասեխաղը ինձ համար կյանքի նոր դուր բացեց, որտեղ և գտա ձեզ։ Ես ընտրության կարիք չունեմ, դուք արդեն ընտրված եք իմ համար։ Եղել եմ խաղընկեր, ընկեր, մայր և քույր։ Հուսով եմ, որ խաղից հետո բազմիցս կգրկեմ ձեզ և մենք դեռ շատ խնդություններ կանենք միասին։ Սիրում եմ բոլորիդ։ Հատուկ շնորհակալություն եմ հայտնում Անհայտ հասե հեռուստախաղի հրամանատարներին, Սահակ Ասատրյանին և Արայիկ Համբարձումյանին և ողջ ստեղծագործական անձնակազմին։ Սիրով Անհայտ հասցեի փաստացի բնակիչ Սուսաննա Գրիգորյան։ Շնորհակալություն Տիկին Սուսաննա։ Շնորհակալություն Գեղեցիկ խոսքերի համար և ինչ էր այս նամակը նշանակում։ Այս նամակը նշանակում է, որ ոչ մի հաղթանակ այնքան արժեք չունի, ինչքան զավակներ ունենալու։ Ինձ պետք չէ հաղթանակը։ Ինձ պետք չի ոչ մեկի դեմ քվեարկեմ, ոչ մի մայր իր զավակի դեմ չի գնա։ Ես կարող եմ գնալ։ Շատ դժվար փորձություն ասա։ Դուք ուզում եք լքել նախագիծը։ Եթե դուք պետք է ինձ դեմ դնեք, որ ես անպայման պետք է մի անունտամ, ես չունեմ այդ անունը։ Ես այդ անունը չունեմ։ Այս մարդիկ ինձ կյանք պարգևեցին։ Եթե ես պետք է ապրեի մեկ շաբաթ, մեկ ամիս, մեկ տարի, ես հիմա 10 տարով ավելացավ իմ կյանքը այստեղ։ Դուք ոչ ոքի անուն չեք տալիս այս պահին։ Շնորհակալ եմ ձեր քայլի համար և կարծում եմ ձեզանից ամեն մեկը պետք է ոչ թե ծիծաղեք այս դեպքի համար, այլ պետք է խոնարհվեք նման մայրերի առջև, ովքեր իրենց զավակին փրկելու համար զոհաբերում են իրենց կյանքը, փ
Փառք եւ պատիվ ձեզ եւ ձեր խոնարհում, մեր խոնարհումը ձեզ։ Տիկին Սաննա, դուք հերոս մայր եք։ Դուք մնացեք։ Դուք ոչ ոքի անունը չեք տալիս այդ պահին։ Նստեք ձեր տեղ։ Շնորհակալ եմ բոլորին։ Շնորհակալ։ Նստեք։ Ելնելով անհայտ հասցե հեռուստանախագծի մասնակիցների քվեարկության արդյունքների ամփոփումից, այսօր անհայտ հասցե հեռուստանախագիծը լքում է գարիկը։ Բաց քվեարկությունը շարունակվում է։ Արման, ով է հաջորդ բնակիչը, ով ըստ քեզ չպետք է շարունակի պայքարը անհայտ հասցեում, տուր նրա անունը։ 41 դրաբանությունների կառը։ Անիտա։ Կարինա, որտեղ ըստ ինձ իրանք այսօր պիտի խաղից դուրս գնային։ Ռոմա։ Ալ։ Սարգիս։ Նույնպես Կարինա։ Բացի պատճառից այսօրվա ես նաև ունեմ անձնական վիրավորան, վիրավորված եմ Կարինայից, ինչ որ մի հատ արարքից նրա, որը չեմ ուզում ասեմ, թե ինչ ա տեղի ունեցել, բայց ամենայն դեպս պատճառին նաև կա լուրջ մեկ ուրիշ պատճառ։ Ալլա։ Ես արդեն մեկնաբանել եմ Կարինային։ Բարի, Արմեն։ Նկար ջան, երևի ճիշտ խոսք կա, ընկերու մահ հասանելի։ Նարեկ։ Կարինա։ Կարծում եմ Կարինայի սրտով էր այս ամեն ինչը, որովհետև նա, եթե հիշում եք վերակության ընթացքում, հենց սկզբում ասաց, մենք այսօր հրաժարվելու հնարություն կամ ուրիշի փոխարեն դուրս գալու իրավունք չունենք, ես ասացի ոչ։ Այսօր դու նույնպես լքում ես նախագիծը։ Քո կյանքը անհայտ հասցեում 7-ը շաբաթ էր, իսկ դա վատ ցուցանիշ չէ։ Շնորհակալ եմ։ Ցտեսություն, Կարինա։ Որտեղ Գարիկը, այնտեղ էլ ես։ Եթե Գարիկի դեմ քվեարկվեց, ուրեմն իմ մնալն էլ արդեն անիմաստ է դառնում։ Ամենայն դեպս շնորհակալ եմ բոլորից, ովքեր որ քվեարկել են իմ դեմ։ Խաղա։ Սա ուղղակի խաղա։ Խաղում ենք։ Մեկը հաղթում է, մեկը պարտվում է, ես ինձ պարտվես չեմ համարում։ Այսքանը։ Ես ինձ հաղթող եմ համարում այնքանը, որ ես խաղացել եմ դուք ինքս իմ համար։ Սելի հեռուստադիտող, եթերում անհայտ հասցե հեռուստանախագիծն է, այսօր անհայտ հասցեի բնակիչների համար բացառիկ օր էր։ Նրանք բացահայտ, բաց քվեարկության միջոցով, դեմառդեմ կանգնելով, մեկը մյուսին աչքերին նայելով, բացահայտ կերպով ասում էին անուններ։ Եվ բարձրաձայնելով Գարիկի և Կարինայի անունը, նրանք դուրս թողեցին մրցակցությունից այդ երկու բնակիչների։ Այլևս պայքարը շարունակվում է 8 մասնակիցների միջև, իսկ հաղթում է նա, ով ամենաուժեղն է։ Բարի գիշեր, անհայտ հասցեն դեռևս անհայտ է, եւս մեկ շաբաթ ու վերջ։